New York-ում 1900 թվականի մարտի 8-ին կայացավ ցույց կանանց իրավահավասարության համար։ Այդ օրը շուրջ 15,000 կանայք շրջելով քաղաքի փողոցներով պահանջում էին հավասարաչափ իրավունքներ տղամարդկանց հետ։ Այդ օրը նշվում է ոչ թե հիանալի տիկնանց, այլ հեղափոխական կանանց փարաբանելու համար։ Այսօր մարտի 8-ին մենք կշրջենք ախալ քաղաքի փողոցներով և կզրուցենք համակարգախացիների հետ տոնի մասին։ Շնորհավորել եմ արդյունքները, ցանկանաս խաղաղություն թողնելի։ Ինչ դու ինձ մրուշա պանջունի մսելու։ Ծաղի գարեք։ Մեմա։ Ձեր մարդի ուտել շնորհավոր։ Ուրաս գելոսավ քալբատոնը, მე საქართველოსში მსხოვრობ, ყველა քալბატონს მინდა მიულოცო რამარტი უსულო ჯანმრთელობა და მშვიდობა. Շնորհავում եմ բոլորի մարդյութը, ցանկանում եմ բոլորին ամենալավը։ Բոլոր մամաներն թող ժեպի տեղնի։ Ինչ որ ասեն թողերնի։ Լիքը ծաղի կունենան։ Ուրախ ենք, որ այսօր կանանց տոնն է, մեր մայրերն են, մեր քույրերն են, մեր երեխեքն են։ Մենք շնորհավոր ենք իրենց մարդի ուտը, թող ուրախալ են, իրենք երջանկել են, իրենք որ լավ եղան, մենք լավ գալինք։ Ցանկանում եմ երջանկություն երիտասարդ ամուսնանան, երջանկ կյանք ունենան ու խաղաղություն ելնի, որ մեր երիտասարդը մեր ձեռքը մնան։ Նախ շնորհավոր բոլորիս մարտի 8-ը, բոլոր գեղեցիկների տոնն է այսօր, իգական սերի ներկայացուցիչների օրն է։ Շնորհավորում եմ բոլորին, մայրերին, քույրերին, բոլորին ու ցանկանում եմ, որ լինեն կայացած ինքնուրույն, որպեսզի ոչ մեկի կարիքը չունենան իրանք։ Այսքանը երևի շնորհավոր։ Աղադի ղավի, գյուրով բավարարս, հա, ավելն է։ Դիդի մադլոբա։ Շնորհավորին ձեր մարդի ուտը, երկարաբրիք, առողջելիք, թող երկի աշխեն խաղաղություն էլի, ձեզյա ճան ցաղություն էլի, ինչ նպատակներ ունիք, թող բարի կատարվեք։ Մադլով դեդի, մադլով, ահա գիլոչավ թվենց։ Դիդի մադլովա։ Քարեց գիլոչավ, ու ամարձտա, ովելի վես տասի գետոս, ովիրի գոս թվենցիս, թենիս ազուգադու եմ գիլոչ, սոպլիոն շույտովա ոպիրի գոս, եգի ոմի գացիլոց մետա։ Կինը իդեյությամբ պայքարող եւ ուժեղ անձնավորություն է։ ATV 12 հերոսանկերության անունից շնորհավորում ենք բոլոր կանանց, ցանկանալով, որ միշտ անսպար լինի նրանց երջանկությունը, լինեն քաջ առողջ եւ ուշադրության եւ հոգատարության պակաս երբեք չունենան, թող կատարվեն բոլորի երազանքները։ Շնորհավոր։